Տեղափոխվենք ստուդիա, մեր հյուրն է մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը, բարև ձեզ, Տիկին Ալավերդյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Տիկին Ալավերդյան, հենց սկսենք խոսել մարդու իրավունքների առումով, սա ինչ էր, Լապշինի նկատմամբ փաստորեն։ Շատ լավ հարց է, շնորհակալություն, որովհետև մենք պետք է հստակեցնենք, որ խոսքը գնում է քաղաքական հետապնդումների մասին։ Ես կարծում եմ, որ գաղտնիք չէ, որ այսպիսի որոշումները եւ հոդվածները, ովքեր որ նայել եմ, թե ինչ հոդվածներով է դա մեղադրվում Լապշինը, կտեսնեն, որ դա զուտ քաղաքական հետապնդում կրող, այդպես բնույթ ունեցող հոդվածներ են։ Եվ շատ հետաքրքիր է, որ Բելորուսիան-Ադրբեջանի հետ հիմնվել են ԱՊՀ երկրների շրջանակներում կնքված էքստրադիցիայի մասին պայմանագրի վրա, այլ ոչ թե միջազգային պայմանագրի վրա։ Ճիշտն ասած, եւ երկուսի մեջ էլ կա այդ հստակեցված, որ եթե կա այդ հիմնավորված վտանգը քաղաքական հետապնդումների եւ արժանապատվությունը նսեմացնող վերաբերմունքի, ապա էքստրադիցիան տեղի պետք է չունենա։ Այնինչ միջազգային կոնվենցիայի մեջ դա շատ ավելի հստակեցված է։ Հիմա պետք է ասենք հետեւյալը, որ Բելորուսիան օգտվում է նրանից, որ ինքը քաղաքակրթական դաշտից դուրս իրեն դասող պետություն է, այսինքն լինելով ճանաչված, նա այդպես էլ չի դառնում լիարժեք մասնակիցը եվրոպական խորհրդի, այդ թվում եւ եվրոպական խորհրդի պարլամենտական վեհաժողովի, եւ այս առումով պետք է հստակեցնենք, որ մենք պետք է խոսենք մի քանի այլ պետությունների մասին, որտեղ որ մարդու իրավունքները ավելի հարգված են։ Սկսենք Ադրբեջանից, ոչ թե նրա համար, որ հարգված է, այլ որովհետև հայտնվում է Human Rights Watch-ի ուշադրության, ինչպես նաև այլ կազմակերպությունների, այլևս չեմ ասում, այլ միջազգային կազմակերպությունների, որոնք արդեն հայտնաբերել են այդ առնելու այդ անարժան պատգամավորներին ԵԱՀԽ-ի, որտեղ այնտեղ կան արժանավոր մարդիկ, եւ փաստորեն մենք գործ ունենք այդ պետության հետ, որը այնուամենայնիվ ստորագրել է բոլոր միջազգային հիմնական միջազգային պայմանագրերը, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին։ Արի ու տես, որ Եվրամիությունն էլ, Եվրոպարլամենտը ընդունելով տարբեր որոշումներ, այդպես էլ որևէ մի անգամ իրենք չեն մոտեցել այն շեմին, որը կոչվում է սանկցիաների կիրառում։ Ինչու՞, դրա պատասխանը շատ պարզ է, մենք պետք է հստակեցնենք, որ ճգնաժամ է տեղի ունենում և Եվրոպայում, և Արևմուտքում ընդհանուր առմամբ մարդու իրավունքների կիրառելու առումով։ Դա պետք է մենք հստակեցնենք, և երբ որ ես կողմնակից եմ, որ մենք եվրոպական արժեքների կրողը լինենք և մտնենք, ավելի ակտիվ լինենք Եվրամիության հետ կապերը, խոսքը գնում է նրա մասին, որ ես գտնում եմ, որ դա երկուստեք պետք է օգտակար լինեն, որովհետև Հայաստանում առնվազն մի խավ կա, որը կրող է դասական առումով մարդու իրավունքները որպես արժեք, և դա մենք դեռ այն դասական Եվրոպան ենք կրում մեր մեջ, այնինչ բուն Եվրոպան այսպես գազային և օյլ, այսպես նավթային և մի քիչ ավելի տաք ապրելու արժեքը ավելի են բարձր գնահատում, քան մարդու իրավունքների պաշտպանությունը։ Ահա այստեղ է ճգնաժամի խնդիրը։ Մենք ունենք գործ և Ադրբեջանից բացի, երկու, և Բելորուսիայից բացի, որը ասեցինք երկուսն էլ, մեկը դե յուրե և դե ֆակտո Բելորուսիան և դե ֆակտո Ադրբեջանը վաղուց դուրս են քաղաքակրթական նորմերից, որոնց առանցքն է կազմում հենց մարդու իրավունքները։ Բայց արի ու տես, մենք ունենք ևս երկու մասնակից այդ գործի մեջ, դա Իսրայելն ու Ռուսաստանն է։ Եվ եթե մենք շատ միամիտ լինեինք, պետք է զարմանայինք, բայց քանի որ մենք բազմից ենք նշել, որ Ռուսաստանը լինելով համանախագահների այդ անդամը, միջև անգամ ես կասեի բավականին կարևոր անդամը, չմոռանանք, որ 94 թվականին Ռուսաստանի ակտիվության շնորհիվ է, որ այդ զինադադարի, իհարկե, անշուշտ, դա մենք պետք է միշտ շնորհակալությամբ հիշենք, բայց մենք տեսնում ենք, որ զենքի վաճառքը, որի հանդեպ սկզբից
պաշտոնական որևէ հայտարարություն չի եղել, հետագայում պաշտոնապես արդարացվում է, ընդ որում կարծես թե դարձնում են դա նորմ, գիտեք, այնինչ դա նորմ չէ։ Հստակեցնենք ևս մեկ անգամ, որ ոչ թե միջազգային իրավունքի, այլ բոլոր միջնորդական առաքելությունների համար կան չգրված նորմեր, որ այն պետությունները, որոնք որ որպես միջնորդ են հանդես գալիս, չեն կարող մասնակցել առնվազն երկու կողմին հավասարապես ձերքին դանակ դնելով, երբ որ իրենք գտնվում են բավականին լարված վիճակում իրար հետ։ Արդարացում ունենասում են բիզնեսը։ Ասացս դա է, այսկ դա ամենևին, մենք պետք է որ հստակեցնենք, դա ամենևին արդարացում չէ, դա բոլորովին դուրս է, կրկնում եմ, չգրված օրենքները, այսպես կոչված այն օրենքները, որոնք որ ոչ թե զուտ բարոյական նորմի, այլ սովորույթի նորմ են դառնում, այսինքն միջազգային իրավունքը և պրակտիկան հիմնվում է ոչ միայն գրված նորմերի վրա, այսպես ասած նորմ դարձած գրավոր, այլև չգրված, որոնք կրկնվող ձևով կիրառվում են և ընդունվում են որպես կանոն բոլորի կողմից, հիմա ահա այդ նորմը խախտվում է Ռուսաստանի կողմից, և Ռուսաստանը արդեն իսկ ցույց տալով, որ ուղակի դիմումներին հայկական կողմի այդպես է պատասխանել, մեզ համար հասկանալի է, որ Ռուսաստան ավելի վեր է դասում իր այդ արքուվաճարկի այդ գործընթացը, ստացվող գումարները, քան մարդու իրավունքների դաշտում հստակ անկասկած վտանգներ պարունակող դեպքը, այսինքն Ռուսաստանի քաղաքացի հանդես գալով Լապշինը, պետք էր ըստ էության, հենց որև հետև դրական հարաբերություններ են Ռուսաստան, Ադրբեջան այդ երկու պետությունների միջև, նա պետք է հույս ունենար, որ Ռուսաստանը կարող է ազդել Ադրբեջանի վրա, հստակեցնել, որ այդ նույն քաղաքացու հանդեպ այս կամ այն գործընթացը տեղի ունենա կամ ինչ որ ձևով տեղի ունենա կամ շարունակություն ունենա Ռուսաստանում եւ նույնը Իսրայելը, բայց մենք գիտենք, որ Իսրայելի համար Ադրբեջանը ավելի քան Ռուսաստանի համար, այսինքն Իսրայելը ըսկի չունի այդ խնդիրը արդարանալու, որ նա դա անում է, նա անում է դա միակողմանի, նա անում է դա շատ, ես կասեի, ծայրահեղ սուր դեպքերում, որովհետև մենք գիտենք, որ ապրելյան դեպքերում հենց դրանց նախորդակին դա եղել է, եւ վերջապես հստակեցնեմ, որ ինչքան էլ Բելոռուսիան իրան դուրս դնի քաղաքակիրթ այս նորմերի դաշտից, հստակեցնենք, որ նա առնվազն ՄԱԿ-ի անդամ է, եւ ես կարծում եմ, որ մեր բոլոր օղակները, պետական, հասարակական, այդ թվում իրավաբանական համայնքը պետք է անմիջապես դիմի ՄԱԿ-ի բոլոր այն մեխանիզմներին, որոնք այսօր գոյություն ունեն։ Ենթադրվում է, որ դեռ օրվա ընթացքում կամ գուցե առաջիկա օրերին մենք դեռ կլսենք միջազգային իրավապաշտպան հեղինակավոր կազմակերպությունների արձագանքը, սակայն իրականում դա ինչ կփոխի ցեզ, ինչ որ բան կարող է փոխել, որտեղ նաև գիտենք, թե ինչքան են բազմաթիվ անգամ, ես չգիտեմ ովքեր են դիմելու, ես այս պահին դիմում եմ միջազգային կարմիր խաչին և դիմում եմ մեր ներկայացուցիչին Ժնևում, ՄԱԿ-ում, որովհետև մենք հստակ պետք է հասկանանք, որ հենց այս պահից, երբ որ մենք խոսում ենք, վտանգված է Լապշինի արժանապատվությունը, որովհետև ինքը կարող է ենթարկվել, եթե ոչ ուղղակի ֆիզիկական ճնշումների, կնտակների, ապա հոգեբանական արդեն իսկ սկիզբը դրված է, ինչու՞, ես օրինակ որ լինեի, ես զուգահեռ այդ կադրերի հետ, որտեղ Լապշինին ընդնում են որպես ամենավտանգավոր ահաբեկչի, այդ միջոցառումներով են իրեն փաստորեն ընդունում, ես օրինակ զուգահեռ ցույց կտայի այն կտրած գլխով խրախճանքը Ադրբեջանում և կուղարկեի այդ կադրերը հենց այսօր բոլոր Ռուսաստանի, Բելոռուսիայի բոլոր իրենց ինտելեկտուալ խավի ներկայացուցիչներին, որոնք հասկանան, որ դա ոչ թե Լապշինի հանդեպ է մարդու իրավունքների ոտնահարում, դա ձեռ առնել է և Ռուսաստանի քաղաքակիրթ խավին,
եւ Բելորուսիայի եւ Իսրայելի։ Ես կցանկանայի, որ ամեն մեկը իր տեղում հասկանար, որ սա վերաբերվում է ոչ միայն եւ ոչ այնքան միջպետական հարաբերություններին։ Դա վերաբերվում է մարդկային, դա վերաբերվում է հասարակություններին, եւ ահա այդ դրսեւորումներով Բելորուսիան եւ Ադրբեջանը, այդ պետական մարմինները, նրանք արհամարում են բոլոր այս երկրներում եւ տարածաշրջանում ապրող բնակիչներին, հասարակությանը եւ մասնավորապես ինտելեկտուալ խավին, որովհետեւ այն բանաձևերը, որով հանդես է գալիս Ադրբեջանը կամ Բելորուսիան, դա ուղղակի ձեռ առնելու մակարդակի է, այնքան անօգնական եւ հիմնավորված չեն։ Հստակեցնենք, որ դա քաղաքական հիմքերով հետապնդում է, դա արվում է իլուրս աշխարհին, որովհետև դրանով դաս են ուզում տալ բոլոր մնացածին։ Այդ բոլոր մնացածի մասին եկեք խոսենք, որովհետև Ադրբեջանը այսօր ունի սև ցուցակ, մի քանի 100-ի հասնող անուններ են այդ սև ցուցակում, սա նաև ինչ-որտեղ ահազանգ է նրանց, և կարելի է ենթադրել, որ այս մարդիկ և հետագայում, ինչ-որ մարդիկ, որ գան Հայաստան, դրանք կլինեն աստղեր, ծրագրողներ, թե չգիտեմ ովքեր, վերապահումով կմոտենան արդեն Ղարաբաղ։ Առաջի ես խնդրանքով կամ կոչով հանդես կգամ, որ Բելորուսիայով ոչ մեկը չգնա ոչ մի տեղ։ Գիտեք, որովհետև Բելորուսիան կրկնում եմ, դառնում է մեզ համար ամենահետամնաց և տոտալիտարիզմից էլ անգամ, այսինքն վտանգավոր մի այսպես օղակ է դառնում Եվրոպայի փաստորեն հենց սկից տարածքում, որը դառնում է վտանգավոր ցանկացած մարդու իրավունքների պաշտպանի համար։ Հիշեցնեմ, որ ոչ միայն քաղաքական օղակի, որովհետև կարելի է մանրացնել, այլ որնա խոսքի ազատություն, դա գիտեք այսպես սրբություն է Եվրոպայի համար։ Ի վերջո Լապշենին մեղադրում են այն կոչերով, որ ինքը կոչերով է հանդես եկել, որ պետական կարգի դեմ եւ այլ։ Այսինքն խոսքի իրավունքը, ազատության իրավունքը, արի ուտես, որ ցեղասպանության մասին կարելի է հայկական ցեղասպանությունը մերժել, եւ դա խոսքի ազատության ներքո է դիտարկվում, իսկ երբ որ անձը ուղղակի արտահայտել է կներեք իր կարծիքը, գնահատական չտամ հիմա այս դրա մասին, չէ՞ բլոգերը, իր կարծիքը բլոգերը, եթե մենք հիմա վերցնենք ուղղակի բլոգերները, ոչ թե նրանք, ովքեր գնացել են Արցախ ու հետո այցելել են Ադրբեջան, զուտ բլոգերական համայնքում, թե ով ինչ կոչերով է հանդես եկել, դա կապ չունի արդեն սահման անցնելու հետ, դա զուտ կոչն է։ Այսինքն ես ուզում եմ ընդլայնեմ այն վտանգված խավի շրջանակները, ասեմ ոչ միայն նրանք, ովքեր ուղղակի անցել են սահմանը, այլ ուղղակի բլոգերը, որը որ գրել է, որ ինչ է տեղի ունենում իրականում Ադրբեջանում, վերջապես մենք դա պետք է հասկանանք, որ այո, բայց որն է հույսս, որ մնացած պետությունները ի տարբերություն Բելորուսիայի շատ ավելի քաղաքակիրթ են, եւ նրանք չեն արձականքի այդպիսի դիմումների, պատահական չի, որ Բելորուսիանը ընտրված, ինչու՞, շատ անգամ ես լսում եմ, որ ասում են դա մեր դաշնակիցն է, Բելորուսիայի նման երկրների համար դաշնակիցը չէ, այլ տաշտակիցն է կարևոր, որ տաշտակից են օգտվում, ահա սա է կարևոր, եւ ինչքան էլ դա վիրավորական լինի, բայց կրկնում եմ, դա հասարակության, իլուր հասարակության եմ ես դա ասում, որովհետեւ ղեկավարությունը Բելորուսիայում ամենևին զգայուն չէ որևէ կոչերի հանդեպ, բայց կա հասարակություն, կրկնում եմ, ես երավապաշտպանի մասին չեմ խոսում, կա ակադեմիական համայնք, հանրություն Բելորուսիայում, բազմաթիվ բարձրագույն կրթական հաստատություններ կան, արդյոք ամոթ չէ այսօր այդ մարդկան, արդյոք վիրավորական չէ գրագետ մարդկանց, մանավան նրանք, ով որ դասավանդում են օրենք և իրավունք, իսկ շատ ակտիվ է իդե Բելորուսիան այդ առումով, այո, տեսեք, որ կրկնում եմ սա, ոչ միայն նրանք, ով առնացել են ու սև ցուցակի մեջ են, այլ բոլոր այն բլոգերներին, որոնք որ ունեն իրենց կարծիքը, օրինակ նույն Human Rights Watch-ի, նույն այն միջազգային այլ կազմակերպությունների կարծիքը, եթե մենք նայենք, ավելի կոշտ է, քան բլոգերի ասածը, նշանակում է նրանց էլ պետք է դատապարտեն, կրկնում եմ, մնում է, որ առաջինը դա չմտնեն Բելորուսիա, Բելորուսիայով տեղ չգնան, ուղղակի սև գույնով այսպես սահմանները ներկեն, ինչպես անհնարինություն
normal martu hamar antsnelov aitsnelov ait petutsyam yerkrorte petki anmijapes voch te lapshini mian data pashpannera al bolor nranq ov artahaytel en da bloggernerin nranq vtangvats en nranq pti dimen lini da mak lini da al atsianner lini da al platformner vorevetev այդ դա էր կանխարգելիչը, պետք չի սպասել, որ լապշին երկուս հայտնվի, այլ պետք է այսօր սկսվի, եւ այս առումով եւ Հայաստանի, ես էլի դիմում եմ նախ եւ առաջ իրավունքի գիտակներին, պետք է անպայման սկսեն այդ գործընթացը, սա ամենևին զուտ Արցախի անկախության եւ լապշինի գործը չէ. Դա կրկնում եմ, ոտնձգություն է քաղաքական նորմի դեմ։ Եվ երբ 21-րդ դարի մենք փաստորեն մտել ենք 2-րդ տասնամյակ, շուտով արդեն 20 տարի է 21-րդ դարի։ Դա է։ Եվ ինչ վերաբերում է Հայաստանին, եթե երկու խոսք եմ ասեմ, ես գիտեմ, որ ինչ որ բաներ կարծես թե ձեռնարկվել են։ Ես միշտ ողջունում եմ ձեռնարկված եւ չհայտարարված միջոցառումները, քայլերը եւ այլն։ Բայց եթե մենք դատենք արդյունքներով, դրանք առ ոչինչ են։ Նշանակում է, մենք այս անգամ էլ չկարողացանք պատշաճ ձևով անել այն, ինչ պետք է անենք, բայց այստեղ էլի ասեմ, ես շատ անգամ անցկացնում եմ այս համեմատությունը, կարող է թվա թե դա շատ կոշտ է, բայց դեսեք, երբ որ մենք խոսում ենք Թուրքիայի կողմից ցեղասպանության, Ադրբեջանի կողմից ցեղասպանության մասին, մենք ասում ենք սա չարեցինք, նա չարեցինք եւ դա ճիշտ է, որովհետեւ եթե անեինք այս, ապա զոհերը այդքան չէին լինի, կորուստները կարող են, բայց որ դա մտնում է այդ ցեղասպանական քաղաքակրթության հակառակ գաղափարախոսության կրողներին, մենք պետք է հասկանանք, որ միայն կանխարգելիչ, միայն լայնածավալ գործընթացները, ներառյալ հարցը դնելու այո այդ սանկցիաների մասին։ Նույնը, որ օրինակ այսօր հանրապետական կարծեմ կուսակցության ինչ որ, եթե չեմ սխալվում, այո, Վահրամ Բաղդասարյանը ասեց, որ մենք պետք է հարցը դնենք Բելորուսիայի հապկից դուրս գալու մասին հարցը, ես գտնում եմ, որ դա քաղաքական դաշտի մեջ իրապես շատ կարևոր նախաձեռնություններից մեկը։ Այդ ձառաջ Արամ Օրբելյանն էր այստեղ, այդ մասով ինքը մի քիչ այլ կարծիք հայտնեց, ասես չպետք է դառնա Բելարուսը կամ ինչ-որ մի երրորդ երկիր պատճառ, որպեսզի Հայաստանը փոխի իր կուրսորը, իր… Ճիշտ է, բայց մենք չենք ասում մենք դուրս գանք, ամենևին հակառակը, պրոակտիվ, ես ոչինչով չհակասեցի հիմա պարոն Օրբելյանին, ես լսում եմ իրեն, ամենևին հակառակը, այո, ոչ թե մենք ինչպես Հունգարիայի հետ արեցինք, այնպես Ռամիլ Սաֆարովի, որ խզեցինք Հունգարիայի, մենք պետք է պահանջեինք, որ Ադրբեջանի հանդեպ ինչ որ բան տեղի ունենա, տվյալ դեպքում ես գտնում եմ, որ ոչ թե Հայաստանը պետք է դնի հարցը դուրս գալու կամ մնալու, այլ պետք է Բելորուսիայի հարցը անպայման դրվի, եւ ոչ միայն, ի դեպ վերջապես եկեք մի քանի այլ քաղաքական գործիչներ ժամանակին ասել են, եթե մենք հապկում ունենք միայն Ռուսաստան որպես գոնե ինչ-ինչ ձևով, եկեք երկկողմանի հարաբերություններով սահմանափակվենք, որովհետև մի անգամ Ղազախստանն է հիշում իր բարեկամին, մյուս անգամ Ղրղստանն է անհասկանալի դիրք այսպես գրավում, երրորդ անգամ, արդեն դա երրորդ անգամ է, ես հիշում եմ, Բելորուսիայի նախագահը եւս մեկ անգամ շատ կոպիտ հայտարարությամբ է հանդես եկել, ուրեմն եկեք մենք հստակեցնենք ոչ թե մեր դուրս գալը, այլ ավելի ամրապնդելը կամ բոլորի հետ մտնենք երկկողմանի հարաբերությունների մեջ, հստակեցնենք մեր վերաբերմունքը, եւ այդ դեպքում մենք կիմանանք, որ եւ Ռուսաստանի հետ երկկողմանի հարաբերություններ, եւ Ղազախստանի հետ, եւ Ղազախստանը ավելի պարտավորված կլինի երկկողմանի մեջ լինել ավելի կոռեկտ, դե եկեք ինչ որ ձևով փոփոխենք դա։ Ապրիլին սպասվում է այդ դեպքը, եթե չեմ սխալվում, ՀԱՊԿ քաղաքաժողով թերևս։ Այո, այս հարցը ինչ է, ես ուղղակի կոչ եմ անում, որ Հայաստանը չմոռանա, որ ամեն մի կողմ, ամեն մի երկիր այնքանով են հարգում, ինչքանով ինքը իր դիրքը ամրապնդում է այս կամ այն հարթակում, եթե դու պահում ես քեզ համեստ հարսի պես, դու չես արժանանում համապատասխան
որպես կողմ հանդես եկող պետության, այլ քեզ վերաբերում են ինչպես փոքր եղբոր։ Ես կոչ եմ անում, որ այլևս մենք այդ եղբայրական հարաբերություններից, այո, կամ մի քիչ տարիք առնենք եւ մեծանանք, կամ ուղղակի անցնենք հավասար հարաբերությունների։ Ես միշտ եմ դժգոհել, որ մենք չենք դրսևորում մեզ որպես միջազգային հարաբերություններում ինքնուրույն սուբյեկտ, ինչպես ակտոր, ինչպես ասում են, ինչպես գործող սուբյեկտ։ Ես կոչ եմ անում, որ դա տեղի ունենա։ Մարդու իմունքների պաշտպան այսօր հայտարարությամբ է հանդես եկել, եթե դեմ չեք ընթերցեմ մի փոքր հատված։ Լապշինի ձերբակալումը ներարտահանձնում Ադրբեջանին չի կարող որևէ նշանակություն ունենալ Լեռնային Ղարաբաղում լրագրողների եւ իրավապաշտպանների աշխատանքի համար, այդ աշխատանքը համարվել եւ միշտ կհամարվի իրավաչափ, սա է սկզբունքը։ Կարծում եք, որ այստեղ կարող է նաեւ իրոք խնդիր առաջանա։ Տեսեք, ճշմարտություն է բացարձակ, ինչու՞, որովհետեւ որն է այստեղ խնդիրը, որը խառնվում է։ Պետական մակարդակով օրենք է ընդունել Ադրբեջանը, որով միակողմանի հայտարարում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նույն չափ ոչ լեգալ տարածք, ինչպես օրինակի համար Իգիլը։ Դա ես կարևորում եմ այս նախադասությունս, ուղղակի եթե ոչ մի բան էլ չկրկնենք, դա անպայման կրկնենք։ Ինչու՞, որևհետև նա ուզում է ցույց տալ, որ նույն չափ վտանգավոր է որևէ երկրի համար, առաջերդին Ադրբեջանի այցելությունը Արցախ, կարծես թե դրանով անձ ողողվում է այդ ահաբեկչական ինչ-ինչ մեղեդիներով։ Հիմա դրա համար մարդու իրավունքների պաշտպանը 100%-ով ճշմարիտ բան է ասել, բայց մենք խոսում ենք այն դաշտի մասին, որտեղ որ մարդը ընկնում է անորոշ մի վիճակ, որ մի պետությունը կնախընտրի իր դաշտակից պետության շահերը, քան դաշնակից կամ միջազգային իրավունքը։ Այսինքն կարող է շատ մարդկանց ուղղակի դա մտահոգություն առաջացնի եւ իրենք չուզենան ռիսկի դիմեն, թեկուզ ահա այդ ոչ քաղաքակիրթ հարաբերությունների մեջ։ Այս սա է խնդիրը։ Դրա համար եւ վտանգը դա մնում է, եւ պետք է, ինչպես ասեցի, կանխարգելիչ բաներ արվի։ Պետք է այնպես արվի, որ Ադրբեջանի այդ գործառույթը համարվի միջազգային հարաբերություններից եւ միջազգային իրավունքի դուրս։ Եթե դա չարվի, Ադրբեջանը գտնելու է եւ գումար եւ անբարոյական անձանց որևէ պետություններում, որտեղ ինքը դա կշարունակի։ Պետք չի մտածել, որ Ադրբեջանի վրա ազդում են որևէ բարոյախոսական, այդպես մեր զրույցները, ամենևին։ Ես ինքս մնում եմ նույն կարծիքին, որ առնվազն պետք է դիմել միջազգային կարմիր խաչին, որ օր առաջ, ժամ առաջ նա արդեն այցելություն կազմակերպի Լապշինին, որովհետև նույն ձևի, որ եղել է, եթե հիշում եք, Գալուստյան անձը, որը որ հայի ազգանուն չէր կրում, մենք հասել ենք, իդեպ մեր կազմակերպությունը վերին աստիճանի, ինչպես ասում են, գործառույթներով, որոնց մասին մենք քիչ ենք խոսել, բայց հասել ենք նրան, որ կարմիր խաչը սկսել է այցելել եւ փոխվել է իրավիճակը այդ առումով։ Բոլոր դեպքերում դա մեխանիզմ է։ Եվ երկրորդը, ելի արտահայտում եմ մեր կազմակերպության անդեմ իրավական կամայականության, հասարակական կազմակերպության պատրաստակամությունը հատուկ գործառույթով դիմել ՄԱԿ-ի, մարդու իրավունքների հանձնաժողովին, եւ ես համոզված եմ, որ դա եւս արգասաբեր մի ճանապարհ է։ Տիկին Ալավերդյան, եւ վերջին հարցը սամփոփելով նաեւ մեր զրույցը, մենք քիչ առաջ դիտում էինք միասին բողոքի ցույցը Բելարուսի դեսպան Ատանարչև, այնտեղ տեսանք ելք դաշինքի անդամներին, վերջում ամփոփելով պահանջը հետեւյալն էր դրանց՝ փակել դեսպանությունը Հայաստանում, ետ կանչել Հայաստանի դեսպանին Բելարուսից եւ սարեսնել հայ-բելարուսական հարաբերությունները։ Նախ ձեր վերաբերմունքը կխնդրեի այս ամենը։ Դե նախ իմ վերաբերմունքը, որ ես կասկածում եմ, որ մենք ունենք դեսպանատուն Բելարուսիայում։ Առինջում է Կոտայքի մարզ։ Ոչ, մեր Հայաստանի դեսպանատուն Բելարուսիա, ես մեծ կասկածներ ունեմ։ Ես հիշեցնեմ, որ այն ինչ որ Արցախին է վերաբերվում, Արմեն Խաչատրյանի դեպ մենք զրույց ունենք, ես գիտեք, թող չվիրավորվի ոչ Արմեն Խաչատրյանը, ոչ մեր արտգործնախարարությունը, ասեմ ինչու՝ տարիներ շարունակ մենք գիտենք, որ Մինսկի գործընթաց է կոչվում, այո, այսինքն Մինսկում մեր
despanatan anelikneră, մենք պետք է գրեթե ամեն օր իմանանք ինչ է տեղի ունենում։ Բայց տարիներ շարունակ, ով որ էլ եղել է, իսկ այնտեղ փոխվել է, եթե չեմ սխալվում, երրորդն է արդեն Արմեն Խաչատրյանը, որևէ գործառույթ տեղի չունենում։ Երկրորդը, կարծում եք, որ սա նաև դրակերություն է, դա բաց թողումն է, նաև սա։ Չէ, իհարկե, այստեղ զրոյական աստիճանի աշխատանք է, ավելի շուտ դա մինուսային է, որովհետև դա վնաս բերեց փաստորեն, այսինքն Հայաստանի դերակատարությունը չերևաց։ Եվ դրա համար փակենք մենք այնտեղ, թե չփակենք, որևէ ազդեցություն գործընթացի վրա չի ունենալ։ Վախենամ, որ եւ Մինսկում չգիտեմ, որ այդպիսի դեսպանատուն գոյություն ունի։ Վայթեսկի չճպեն էլ աչքով չճպեն, որ իմանան, որ փակվել է։ Մեկ, երկրորդը շատ կարևոր է, որտեղ է գտնվում Բելոռուսիայի դեսպանատունը Հայաստանում։ Ոչ թե կենտրոններում, ոչ թե այն վայրերում, որտեղ բոլոր են, այլ Տաշտակից կրկնում եմ հարաբերությունների ներքո։ Նա գտնվում է այնտեղ, որտեղ հիմա մենք գիտենք ինչու, որովհետև պարոն Ծառուկյանը ուներ բարեկամական, բարձր աստիճանի բարեկամական հարաբերություններ։ Ես երբևիցե կոշտ հայտարարություններով հանդես չեմ գալիս։ Ես հարգում եմ պարոն Ծառուկյանի բոլոր այն բարեգործական գործնեությունը, բայց արի ուտես, որ քաղաքական դաշտում այս քայլով, ավելի շուտ քայլերի բացակայությամբ, ավելի շուտ արհամարանքով դեսպանատան այդ քաղաքական արդեն այլի դաշտ մտած անձի նկատմամբ, ես կարծում եմ պարոն Ծառուկյանը պետք է առաջարկություններ անի այդ վերաբերյալ, ոչ ես, ոչ այլ քաղաքական ուժեր, եթե կարողանում են եւ ազդում են, դա մի բան, եթե ոչ, թող այդ քաղաքական ուժը ընդունի որոշում, ինչ պետք է տեղի ունենա այս արհամարական վերաբերմունքից հետո։ Այսինքն, թե չէ, ստացվում է, որ հայ բելարուսական հարաբերները, հայ բելարուսական խանութի մակարդակով է դառնում, այդպես ասած, այնտեղ երևի թե լավ ընդունում են հյուրասիրություններն կազմակերպում Արմեն Խաչատրյանի համար, կասկած չունեն, որ Բելոռուսիայի դեսպանատունը գտնվելով ամենահյուրասեր հայի տարածքներից, այսպես ազդեցության ներքո գտնվող տարածքներում շատ լավ հյուրասիրություններ են կազմակերպում։ Ես կցանկանայի, որ մի քիչ մենք հիշենք, որ մենք սուբյեկտ ենք միջազգային հարաբերությունների, եւ տեղափոխենք մեր այդ հարաբերությունները, դարձնենք եւ միջքաղաքային, միջքաղաքական կներեք, ոչ թե դարձնենք դա մեր սեփական այսպես պատիվը բարձրացնելու համար, որտեղ է ով, որտեղ է գիշերում պաշտոնական այցով հանդես գալով եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ դրանք զրոյական նշանակություն ունեն քաղաքականության մեջ, եւ չեմ կարծում, որ պարոն Ծառուկյանի բոլոր շտեմարանը սպառված է այսքանը։ Շատ շնորհակալ եմ, ես հիշեցնեմ, զրուցում էի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ։ Շարունակենք ծրագիրը։